Բարեցեց իրավունք TV եթերում ուրբաթ երեկոնը եւ շաբաթվա գլխավոր իրադարձությունները ամփոփում ենք Սահմանադրական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Շնորհակալություն պարոն Բաբուխանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբուխանյան, թերևս ամենաուշագրավ, հա, իրադարձություններից պետք է սկսենք մեր հարցազրույցը։ Երեք հանրային հեռուստատեսության եթերում Լարիսա Մինասյանն էր Սորոսի ֆոնդի գործադիր տնօրենը, ձեզ քաչայտնի հետարքիր է, հա, ձեր դիտարկումները նախ այն, որ նա հայտնվեց հանրայինի եթերում, եւ նաեւ ինքնախոստովանության մասին նա մասնավորապես նշել է, որ Հայաստանի Հանրապետությունում մեր գործընկերները ընդգծված սատարում էին Նիկոլ Փաշինյանի եւ իմ քայլին ընտրությունների ժամանակ որպես կազմակերպություններ եւ անհատներ։ Բարի երեկո։ Գիտեք, այն, որ հայտնվեց Լարիսան այդ հմեկում, դա բնականոն երևույթ է, որովհետեւ այսօրվա իշխանությունները մեզ հայտնի է, որ ծառայում են Սորոսական թիմին և կազմված են այն մարդկանցից, ովքեր ծառայում էին, հիմա են ծառայում Սորոսական գաղափարներին և Սորոսական ստրուկտուրաներին։ Եվ բնական է, որ իհարկե ոչ թե ես պետք է հայտնվեմ այդ եթերում, այլ այն ուժերը, ովքեր դրանց կազմակերպիչներն են, ղեկավարներն են եւ այլն։ Այլ բան է, որ շատ հետաքրքիր, այո, խոստովանություն արեց Տիկին Լարիսան այն առումով, որ Սորոսականները աջակցում էին այսպես կոչված հեղափոխությանը, իրականում հեղաշրջմանը, այդ նարնջագույն հեղաշրջմանը, որովհետեւ հենց իրենք էլ կազմակերպել էին։ Ով կազմակերպում է, բնականաբար իր ստրուկտուրաներին, իր ենթականներին, իր շարքայիններին հանձնարարում է աջակցել։ Եվ այն, ինչ որ կատարվեց, եւ այն, ինչ որ կատարվում է դրանից հետո, եւ այն, ինչ որ կատարվում է այսօր, այդ հակազգային պետականականդ, հայականդ այդ գործողությունները, այդ գործնյությունը, այդ քաղաքականությունը, դա հենց դրա հետևանքն է։ Եվ պատահական չէ, եթե դուք հիշում եք, երբ որ 18 թվականի մայիսին Նիկոլը եկել էր ազգային ժողով եւ ելույթ էր ունենում ազգային ժողովի առաջ, առաջադրելով իր թեկնածությունը վարչապետի պաշտոնին, ես հարց տվեցի, չէ՞, որ մենք եւ դուք, մեր կուսակցությունը, իմ կուսակցությունը եւ դուք հակադիր գաղափարական ուղղվածություն ունենք։ Մենք ազգային պահպանողական գաղափարախոսություն, դուք հակազգային նեո լիբերալ գաղափարախոսության կողմնակից եք։ Հիմա որ դուք գալիս եք, ուզում եք դառնալ երկրի վարչապետ, որ քաղաքականությամբ եւ որ գաղափարախոսությամբ եք դուք առաջնորդվելու։ Այն ժամանակ իհարկե Նիկոլը ծրեց, այսպես ասած, խոսակցական բառով այդ խոսակցությունը, կցեց կտուրը, փորձեց խուսափել հարցի պատասխանից, ասեց, որ իրենք Իզմիրով չեն առաջնորդվում եւ այլն։ Սուտ եւ սուտ։ Նիկոլը առաջնորդվում է հիմա սորոսական, գլոբալիստական, նեո լիբերալիստական գաղափարախոսությամբ, ըստ որի ամեն ազգայինը, ամեն ինքնիշխան դրսևորումը ազգի պետք է ոչնչացվի եւ ազգը պետք է զրկվի ինքնուրույնությունից, ինքնիշխանությունից, եւ ազգը պետք է զրկվի ցանկացած այն հատկանիշից, որը նրան առանձնացնում է, նրան դարձնում է ինքնուրույն, ինքնիշխան ազգ։ Եվ այդ բոլոր մնացած գործողությունները կլինեն դրանք եկեղեցու դեմ, հայրաքելական եկեղեցու դեմ, կլինեն դրանք, ուրեմն, աղանդավորների աջակցություն, կլինեն դրանք այդ, ուրեմն, այլանդակ այդ սեռական խնդիրների հետ կապված աջակցություն, դրանց, ուրեմն, այդ այլանդակության զարգացման, այլասերվացության զարգացմանը, դրա մուտքը դպրոց եւ այլ, դրանք բոլորը այդ սորոսական գաղափարախոսության դրսևորումներն են այս կամ այն ոլորտում, կլինի դա առողջապահություն, կլինի դա դպրոց, կլինի դա գիտություն, կլինի դա բուխ, կլինի դա եկեղեցի եւ այլ։
Համբողոքյան եւս մեկ ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Լարիսա Մինասյանը, հաղորդավարը հա Պետրոս Ղազարյանը անընդհատ փորձում էր տանել խոսակցությունն այն ուղղությամբ, որ Լարիսա Մինասյանը ասել թե ֆինանսավորել է, հա, նախկին իշխանության ներկայացուցիչները եւ այլն եւ այլն, այդ թվում սկսելով այդ շարքը ձեզնից, սակայն Լարիսա Մինասյանը հակադարձեց Պետրոս Ղազարյանին ընդվորում երկու անգամ, նշելով, որ մենք իրենց չենք ֆինանսավորել, այլ ֆինանսավորել ենք ծրագրեր։ Ինչ կասեք այս մասին։ Ну, ասեմ, որ լավ է, որ Լարիսա Մինասյանը վերջապես խելքը գլուխն է հավաքել։ Եվ այն սուտը, որը նա փորձեց ասել անցած տարի, թե իբր թե ֆինանսավորել է անձանց, այդ թվում ինձ, այսօր նա շտկեց, հերքեց ինքն իրեն։ Այո, ոչ միայն հերքեց ինչ էր Պետրոս Մետրոսյան, այլ ինքը հերքեց ինքն իրեն, որովհետև նախկինում նա փորձեց հարցակվել մեզ վրա, դա իհարկե հանձնարարություն էր, հարցակվել, որովհետև սորոսականները պետք է հարցակվեն բոլոր ազգային ուժերի վրա, պետք է փորձեն վարկաբեկել ազգային գործիչներին, ազգային կուսակցություններին, ովքեր նրանց խանգարում են, ովքեր նրանց համար խոչընդոտ են։ Եվ այդ հանձնարարականները, երբ որ տրված էր, նա սկսեց վարկաբեկել անցած տարի տալուները, իմ անունը, իբր թե ինձ տրվել էր ինչ-որ անհատական գումար եւ այլն։ Հետագայում նրանք երևի չէին սպասում, որ մենք հարցը այդպես չեն թողնի, եւ մենք դիմեցինք դատարան, ես դիմեցի դատարան, դատարանում ինչ պարզվեց, որ ես ընդհանրապես կապ չունեմ այդ ֆինանսավորման հետ, որ նրանք ինձ հրավիրել էին այդ գիտաժողովի լրիվ այլ կազմակերպության կողմից, իսկ նրանք հավանաբար այդ կազմակերպության հետ ինչ-ինչ գործարքների մեջ էին, Սորոսի հիմնադրամ այստեղի և այդ եվրոպական կազմակերպությունը, պարզվեց, որ ես չեմ դիմել, ապացուցվեց, պարզվեց, որ ես որևէ թուղթ չեմ ստորագրել, որովհետև անգամ, երբ որ ինչ-որ մի հատ թուղթ բերեցին, ես տեսա, որ կեղծված է այդտեղ իմ ստորագրությունը և իմ ձեռագիրը, ես պահանջեցի փորձաքննություն, և Լարիսա Մինասյանի ներկայացուցիչը հայտարարեց, որ գուցե և այո, դա ձեր ստորագրությունը չէ, այդ իսկ պատճառով մենք հրաժարվում ենք, որպեսզի դա փորձաքննության գնա։ Որից հետո սկսեցին հրաժարվել նաև նրանից, որ ֆինանսավորել են ինձ, սկսեցին ասել, որ այո, իրանք ֆինանսավորում են ծրագրեր ինձ եւ այլն, այսինքն դատարանում արդեն, երբ որ այդ ամբողջը կոտրվեց եւ ամբողջը պարզաբանվեց եւ արդեն անգամ հարցը հասավ նրան, որ կերծված են փաստաթղթեր, հավանաբար նրանք հասկացան, որ այսպես ասած, այս իրանց վարկաբեկման այդ ծրագիրը տապալվեց եւ հիմա իրենք են վարկաբեկվում որպես փաստաթղթերի կեղծարարներ, որպես զրպարտողներ, որպես ուրեմն ազգային ուժերի վրա ցեղ շպրտելու փորձ կատարողներ եւ այլ։ Հիմա լավ է, որ հետ կանգնեցին, լավ է, որ Լարիսա Մինասյանը ինքը իր բերնով երկու անգամ հայտարարեց, որ նա կոնկրետ ինձ ոչ մի ֆինանսավորում չի տվել, եւ մնում է, որ նա ներողություն խնդրի դատարանում այդ ամենի համար, իր խոսքերի, նախորդ խոսքերի համար ներողություն խնդրի եւ ուրեմն անցնենք առաջ, կհաստատենք եւս մեկ անգամ, որ ուրեմն նման բան չի եղել, ինչպես նա երեք արդեն հայտարարեց, այնիվ երկու անգամ։ Պատրաստվում եք զրպարտության համար դատարան կանչել նաև Պետրոս Ղազարյանին, հա, ըստ էության նա էր ավելի շատ պնդում, որ Սորոսի ֆոնդը, այսպես ասած, ֆինանսավորել է ձեզ։ Գիտեք, ավելի հաճելի է գործ ունենալ երևի անձրևավորդերի հետ, քան ձեր ասած անձնավորության հետ։ Հետո խնդիր կա, մեր խնդիրը շատ լուրջ է, երբ որ գործ ունես լուրջ հակառակորդի հետ, դատի տալ նրա ոտքի կոշիկի տակացուին անիմաստ է։ Պարոն Բաբուխանյան, ինչու Բելարուսում չստացվեց նույն սցենարը, ինչ Հայաստանում, հա, մենք այս օրերին տեսնում ենք այնտեղ տեղի ունեցող իրադարձություններ, սակայն ոչ թավշյա, ոչ գունավոր հեղափոխություն չի ստացվում։
Այո։ Գիտեք, այստեղ բարեբախտաբար որ չի ստացվում եւ շատ լավ է որ չի ստացվում, մի քանի գործոններ կան։ Մի քանի գործոններ կան Բելարուսի պարագայում, առաջին այն է, որ ԵԱՏՄ-ն Ռուսաստանը գնալով ավելի հզորանում են եւ ավելի մեծ թափով կարող են կանգնել իրենց շահերի պաշտպանությանը։ ԵԱՏՄ-ի անդամ երկրները, այդ թվում Բելարուսը, դուք տեսաք, Ռուսաստանի աջակցությունը, Բելարուսի օրինական իշխանությունը, հա, որպեսզի նարնջագույն այդ կեղտոտ տեխնոլոգիաները այդտեղ չանցնեն։ Ճիշտ է, նրանք փորձեցին, նրանք շատ ուրեմն տարբեր կեղտոտ այդ նարնջագույն տեխնոլոգիաները իրականացրեցին, նույն տեխնոլոգիաները, ինչ որ Հայաստանում են, երեխաները էին փողոցանում, ինչպես այստեղ հիշում եք, մեկը մեկին։ Ընդհանրապես այդ տեխնոլոգիաները շատ մանրամասն գրված են, կան գործակալներ, ովքեր դրանք իրականացնում են, միտեղ հաջողվում է, միտեղ չի հաջողվում, բայց այս դեպքում մենք տեսանք, որ Ռուսաստանը երկու հայտարարություն արեց եւ երկու հայտարարությունը, որը ուղված էր որոշ արևմտյան ուժերին, միանգամից ուրեմն նրանց ախոժակները ասած նվազացրեցին։ Հիմա ինչ վերաբերում է նրան, որ երկրորդ պատճառը դա ընդհանուր առմամբ սորոսականության նահանջն է աշխարհում։ Եվ այդ նահանջի մեջ նաև, եթե առաջ հիմնական հարվածը նրանք Ռուսաստանից էին ստանում, այսօր նրանք գուցե էլ ավելի մեծ հարված են ստանում հենց Միացյալ Նահանգներից, Թրամփից։ Եվ այդ Թրամփի դեմ սանձազերծած այդ հիբրիդային պատերազմը, դա ուրեմն գալիս է նրանից, որ Թրամփն է այսօր սորոսականության կործանողներից մեկը, այդ գլոբալիստական ուժերի դեմ առնողներից մեկը հենց Միացյալ Նահանգներում Թրամփն է։ Եվ մնաց ընդամենը երկու ամիս, նոյեմբերին Թրամփի վերընտրության հարցն է, նրա ռեյտինգը շատ կտրուկ աճ է գրանցել էս մի քանի օրվա մեջ, եւ այդ մի քանի օրվա մեջ նա եւս մի քանի անգամ կրկնել է Սորոսի բացասական դերը, Սորոսի ոչ թե անձի, այլ սորոսական գաղափարախոսության բացասական դերը։ Եվ ուրեմն դրանից հետո դուք տեսեք, ինչպես սորոսական այդ ուժերը մի տեսակ կուչ եկան, հասկացան, որ աշխարհի 3 հզորագույն պետություններ՝ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Չինաստան, 3-ն էլ կանգնեցին, ուրեմն այդ գլոբալիստական, ես կասեի հակամարտկային, ոչ թե դրանք, ոչ միայն հակազգային գաղափարախոսությունը, դա հակամարտկային գաղափարախոսություն է։ Այդ հակամարտկային գաղափարախոսության պատներ ստեղծեցին անկախ իրար մեջ հարաբերություններից։ Եվ այստեղ իհարկե սորոսականությունը զգում է, որ նրա վերջը գալիս է, վերջը գալիս է։ Եվ եթե Թրամփը հաղթեց Միացյալ Նահանգներում նոյեմբերին, ապա Թրամփ, Պուտին, Չինաստան, այդ 3 ուրեմն հզորագույն պետությունները, կարծում եմ, այդ մի հարցում կլինեն միասնական եւ մարդկությանը կազատեն այդ շատ վտանգավոր հակամարտկային գաղափարախոսությունից։ Այս իրավիճակում ինչպես է դիրքավորվելու Հայաստանը, հա, մենք որևէ կերպ չենք տեսնում, որ Հայաստանը փորձում է տեղավորվել այս ձևաչափերում։ Առնվազն գոնե հայ-ռուսական հարաբերություններում մենք որևէ ակտիվություն չենք նկատում։ Հայ-ռուսական հարաբերությունները մենք նկատում ենք բացասական Հայաստանի կողմից կատարված մի շարք բացասական քայլեր այս 2.5 տարվա ընթացքում, որոնք իհարկե մեծ վնաս են հասցնում մեր երկրին։ Այն ուժերը, ովքեր այսօր իշխանության են, սկսած առաջի դեմքից, վերջացրած ուրեմն նախարարներով, պատգամավորիկներով, այսպես կոչված, հա, վերջացրած անվտանգության խորհրդով եւ այլն, այս դեմքերը նրանք չեն ընկալվում ոչ միայն Ռուսաստանում, դա ակնհայտ է, որ չեն ընկալվում, նրանք արդեն չեն ընկալվում ամբողջ աշխարհում, նրանք այսօր դարձել են այն ուժերի ներկայացուցիչներ, ասում են հին ուժեր, այ հին ուժերը դա սորոսականներն են, որոնք վերջին 30 տարիներին աշխարհում վերցրել էին մեծ դիրքեր, մեծ ֆինանսներ,
մտել էին կարծես թե ամբողջ ուրեմն երկրագնդի կառավարությունների մեջ եւ այլեւը։ Այ հին ուժերը դրանք են։ Այդ հին ուժերը հիմա պետք է գնան։ Պետք է գնան, իսկ դրանց տեղը պետք է վերցնեն նոր ուժեր։ Նոր ուժերը դա ազգային պահպանողական ուժերն են, ովքեր պայքարում են իրենց ազգերի համար, ովքեր պայքարում են բարոյականության համար, ովքեր պայքարում են այսպես ասած Աստծու եւ քրիստոնեական մեր հայրաքելական եկեղեցու համար կոնկրետ Հայաստանում, հա, ովքեր չեն փորձում պղծել դպրոցը, ովքեր չեն պղծում մանկական սերունդը եւ այդ նոր ուժերը եւ հին ուժերը պետք է մենք շատ լավ հասկանանք, ինչ է հինը։ Հինը այսօր Նիկոլն է, Լևոն Տեր-Պետրոսյանն է, գլոբալիստներն են, դրանք են հինը, այդ լիբերալիստներն են, սորոսականներն են, այդ հինը դրանք են։ Հինը պետք է, այո, ճանապարհը արդեն բացի նորի համար, որովհետև աշխարհում այդ ուժերը, ես համոզված եմ, նաև նոյեմբերին պարտություն կկրեն Միացյալ Նահանգներում եւ դա կլինի նրանց վերջնական, ուրեմն, հետ մղումը քաղաքական հիմնական դերակատարություններից։ Այսօր տեսեք, անգամ Ֆրանսիայում, հա, Եվրոպայի սրտում, Ֆրանսիա, Գերմանիա, այդտեղ էլ է փոփոխություն տեղ ունենում։ Այդտեղ էլ արդեն մտածելակերպի փոփոխություն է եւ քաղաքականության փոփոխություն է։ Նրանք չեն ուզում գնալ Ռուսաստանի դեմ կամ Բելարուսի դեմ պատժամիջոցների, նոր պատժամիջոցներ եւ այլ եւ այլ։ Անկամ Եվրոպական միության սրտում այդ հիմնարար երկու պետությունները փոխում են նրանց իրենց քաղաքականությունը։ Պարոն Բաբուխանյան, այսքան կարող ենք ասել, որ ազգային դիրքերից հանդես ու եկող ուժերի համար հիմա պարարտ հող է ստեղծվել, նորաձև է, թե իրավիճակի հրամայականն է, եւ ի վերջո ո՞նց ենք տարբերելու, հա, թացը չորից, որովհետեւ հիմա բազմաթիվ նախաձեռնություններ, կազմակերպություններ, կուսակցություններ հենց այդ ազգային պահպանողական դիրքերից են հանդես գալիս։ Դե կան կուսակցություններ, ովքեր ի սկզբանե, օրինակ մեր ՍԻՄ կուսակցությունը իր ստեղծված օրվանից մինչև այսօր հանդես է եկել ազգային պահպանողական գաղափարախոսությունից։ Եվ այդ դիրքերից երբեք չենք շեղվել։ Հա։ Կան կուսակցություններ, ովքեր եղել են, չգիտեմ, կարող մի փոքր շեղվել են, վերադարձել են եւ այլն։ Կան, որ ընդհանրապես կապ չունեն դրա հետ, բայց այսօր, քանի որ հասկանում են, այսպես ասած, ճարպիկություն են ուզում ցուցաբերել եւ հասկանում են, որ աշխարհում գալիս է ազգային պահպանողական գաղափարախոսության դարաշրջանը, հա, փորձում են ուրեմն իրենց հին այդ կապերը, հին սորոսական անցյալը, հին այդ սորոսականությունը ծածկել եւ շարժել ինչ որ ազգային գաղափարախոսության լոզունգներով, բայց ազգայինը պետք է լինի ի սկզբանե, ազգային պահպանողականության գաղափարախոսությունը պետք է լինի քո գործնեության բոլոր этаպներում եւ բոլոր ուրեմն ժամանակահատվածներում։ Այդ պետք է նայել, ով է։ Պետք է տեսնել, ով ինչպես իրեն դրսևորել այս կամ այն հարցում։ Ով ինչպես է քվեարկել, եթե падգամավոր է եղել, այսպես ասած, հա, ով ինչպես է քվեարկել, եթե մարդը քվեարկում է։ Տարբեր այլանդակ կոնվենցիաներին կող։ Էլ ինչ ազգային պահպանողական։ Եթե նա քվեարկում է տարբեր, ուրեմն, օրենքներին, որտեղ կա այլասերվացություն, որտեղ կա, չգիտեմ, այլանդակություն, այլ ինչ ազգային պահպանողական, կամ եթե նա համագործակցում է այդպեսի ուժերի հետ, կամ համագործակցել է ինչ-որ հատվածում եւ այլ եւ այլ։ Իհարկե կան նաեւ մոլորյալներ, որոնք սխալվել են, ես չեմ ասում։ Այ երկու տարի առաջ բազմաթիվ այդպիսի քաղաքական ուժեր տեսանք, հա, որոնք փողոց էին դուրս եկել, սատարում էին, հիմա կուրծք են ծեծում եւ իրենք ավելի շատ դեմ են այսօրվա իշխանությունների։ Երկուսը, չգիտեմ, կես տարի առաջ ՍԻՄ-ը, մեր կուսակցությունը գրեթե միայնակ էր, գրեթե, այսինքն, մեկ-երկու մեր բարեկամ կուսակցությունների հետ միասին, ովքեր մշտապես դեմ էին այս նոր ուժերին, մենք չվախեցանք այն ժամանակ այն պահից, որ ժողովրդին ենթարկել էին մանիպուլյացիայի, որ ժողովրդին մի պահ խափել էին, պարզ ասած խափել էին, հա, մենք չվախեցանք, որ այն ժամանակ այս Նիկոլական բայևիկները եւ տերորիստները սպառնում էին
կյանքի սպառնալիքներ էին հնչեցնում, ընտանիքների սպառնալիքներ էին հնչեցնում, եւ դա անկալվում էր, այսպես ասած, ազգային ազատագրական մի պայքարի նման մի բան։ Ճիշտ է, կային մարդիկ, ովքեր շատ սթափ էին գնահատում այդ ամենը, բայց կային մարդիկ, ովքեր մանավանդ երիտասարդության մեջ կային, այսպես ասած, ոգևորողներ, որտեղ երիտասարդությունը միշտ ոգևորվում է ռեֆորմիստական ինչ-որ գաղափարներով, շատ անգամ չպատկերացնելով, թե այդ գաղափարները ուր են տան, շատ անգամ չունենալով այդ կենսափորձը կամ քաղաքական գիտելիքները, որպեսզի գնահատի։ Եվ դա բնական է, մեջ փորձված մարդիկ էլ կային այնտեղ, պարոն Բաբխան։ Ճիշտ է։ Սա ավելի շատ իրենց մեջ խոսում էր երևի հույսը, որ ժամանակին կողմնորոշվելով, այս ասած ճարպիկության մասին ենք խոսում, ճարպիկություն էին դրսևորում, որ ճիշտ պահին, ճիշտ տեղից թռնելով, ճիշտ տեղ, այսպես ասած, ճիշտ դիրքավորվելով, նրանք կարող են ապահովել նրանց քաղաքական ապագան։ Հիմա ինչ պիտի անի ժողովուրդը, ների, այսպես ասած, ընդունենք, որ սխալվել են եւ վերջ։ Նախ ես պետք է ասեմ, որ երբեմն ասում է, այ քանի որ այս ժողովուրդը գնաց, ընտրեց եւ այլն, գնաց նրանց հետեւից, ես Նիկոլականին հավատաց, դե հիմա տեղն է, ես այդ մտքին դեմ եմ, որովհետեւ ի վերջո մեր ժողովրդին տեղը չի, մեր ժողովուրդը գնում էր, այո, ցանր սոցիալական վիճակ էր, այո, կար անարդարություն, այո, կար ուրեմն դժգոհություն, եւ մարդիկ փոփոխություններ էին ուզում։ Իրենց մեղքը չէ, որ նրանք քաղաքական գործիչներ չեն եւ չեն պատկերացնում, որ գալիս է սորոսական մի ուժ, որը էլ ավելի կստրկացնի ու կոչնչացնի այն սոցիալական թեկուս ցածր պոզիտիվ երևույթներ, որոնք կային, հա։ Այս ժողովուրդը մեղավոր չէ, ժողովուրդը պարզապես է պետք լինի դաս բոլորին, որ պետք է, ես որ գնում ես բժիշկի մոտ, ոչ թե դու պետք է որոշես ինչպես քեզ բուժեն, այլ բժիշկը պետք է բուժի, հա, այլ բան, որ պետք է ընտրես լավ բժիշկ։ Բայց երբ որ գնում ես, ասենք, երբ որ գնում ես, ուզում ես շենք կառուցես, ոչ թե ինքդ պետք է կառուցես այդ շենքը, որտեղ եթե դու շինարար չես, այլ պետք է դիմես մասնագետի շինարարի։ Մի խոսքով, նույն քաղաքականության մեջ մարդիկ պետք է լսեն այն քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների ձայնը, ովքեր նրանց երբեք չեն դավաճանել, երբ որ ամենադժվար պահին քո կյանքի սպառնալիքի տակ դու ասում ես ճշմարտությունը, իսկ մենք օրինակ ասել ենք դա, մենք ասել ենք դա մայիսի 1-ին, ես երկու անգամ դեմ եմ քվեարկել Նիկոլին ազգային ժողովում, հա, դրանից հետո հասկանալի է ինչ սպառնալիքներ, ինչ վտանգներ իմ եւ իմ ընտանիքի համար, բայց քաղաքականությունը հենց այդ վտանգներով լի ոլորտ է, եւ երբ որ քաղաքական գործիչը չնայած մոդային, չնայած այս պահին պատահապաշտություն չի դրսևորում, այլ դրսևորում է սկզբունքայնություն, ժողովրդը եւս մեկ անգամ թող կողմնորոշի, ով էր իր կողմը եւ ով էր պատահապաշտ, ով էր փորձում օգտվել պահից եւ տեղավորել իրեն եւ իր ապագան եւ դասավորել իր կուսակցությունը նոր խաղերի մեջ, նրանք էլ հերատես չէին, որովհետեւ անգամայն ժամանակ էր երևում արդեն, որ գլոբալիզմը, սորոսականությունը, դա արդեն հին գաղափար է, հա, հասկանում եք, ուշացած գաղափար է, գնացքը գնացել էր, նրանք դեռ փորձում էին մտնել այդ վայր գնացող գնացքի մեջ տեղավորվել։ Բաբուխանյան, այսօր էլ այդ սպառնալիքները շարունակվում են, հա, նույն իրավունք թերթի նկատմամբ քաղաքական հետապնդումները կարծես իրականացվում դատական process-ների միջոցով եւ այլն, ինչ կասեք այս մասին, սա փորձ է մամուլին դրեցնելու, թե հենց ուղիղ կապ ունի նաեւ այն դիրքորոշումների, այն տեսակետների հետ, որոնք քաղաքական, հա, առումով։ Իհարկե, սա փորձ է լրացնել ազգային մամուլին իրավունքը, դա հայտնի է, դա մեր սիմ կուսակցության ստեղծած թերթն է, 31 տարվա պատմություն ունի, 31 տարի շարունակ պայքարել է մեր ժողովրդի իրավունքների համար, եւ այսօր իրավունքը, ես կասի, առաջամարտիկն է ազգային պահպանողական գաղափարախոսության ներկայացման
ԶԼՄ-ների դաշտում, զանգվածային լրատվության դաշտում առաջամարտիկն է։ Հասկանալի է, որ առաջամարտիկի դեմ պետք է կատարվեն գործողություններ այս խունտայի կողմից, որը զավթել է իշխանությունը։ Գլոբալիստների եւ սորոսականների կողմից պետք է հարվածներ լինեն։ Եվ այդ հարվածները մենք տեսնում ենք։ Դա այդ բազմաթիվ դատերն են, որոնք նրանք նախաձեռնել են մեր դեմ։ Գալաջան Հովանեսի խմբագրի դեմ քրեական գործընթացում հարուցեն, Իոնիսյանի վերաբերյալ 3.5 տարի առաջ ճշմարիտ, ամբողջությամբ ճշմարիտ հոդվածը տպագրելու համար։ Մի տող չկա, որ սուտ լինի։ Նրա միակ ուրիշ ուրեմն խմբավորում, դա այդ գոմիկների բաների հետ, ոնց է LGBT, այտենց մի խոսք ինչ որ անուն են տալիս, հա, դրանց այդ քարոզիչների մի խմբավորում է, որը նույնպես Գալաջանին այսօր փորձում է ուրեմն դատի է տվել եւ փորձում է այդպես ուրեմն խեղճացնել, որովհետեւ Գալաջանը ասել է, որ ցանկացած մարդ կարող է ասել, որ ես դեմ եմ այդ այլանդակ երևույթին։ Ես դեմ եմ, որպեսզի մեր երեխաներին դուք փորձեք այլ ասերել ձեր գաղափարներով, ձեր այլասերված օրինակներով եւ այլն։ Հա, ընդհանրապես դրա համար, ընդհանրապես դրա համար նրան փորձում են պատժել, հա։ Մի ուրիշ կողմից աղանդավորները, մի ուրիշ կողմից պատգամավորիկները, այդ Հայկ Սարգսյան, հա, եթե չեմ սխալվում, հա, որ գիտենք ով է, ինչա, ինչ խայտարակ ըն պատմությունների մեջ է անդադ նրա անունը շոշափվում, հա, ինքն է մյուս կողմից դատի դեմ, մյուս կողմից այն մի հատ նախարար կա, չափահաս, անչափահաս, ասես չգիտենք, բանա Բադա, Ռուստամ Բադասյան, Ռուստամ, այս դրանց անուններն էլ չես կարողամ հիշել, Ռուստամ Բադասյանի հայրը, հա, մյուս կողմից ուրեմն եւ այսպես արդեն չգիտես քանի դատավարություն է իրավունք թերթի դեմ սկսված, հա, քանի քրեական գործ է փորձում են հարուցել, հասկանալի է, որ դա հրաման է, հրաման է, հիմա այդ հրամանը անձամբ Նիկոլն է տվել, թե Նիկոլի վերադասն է տվել, թե գլոբալիստներն են տվել, թե ով է տվել, ես չգիտեմ, բայց այդ հարցակումները մեզ վրա, հա, այդ Պետրոսիկի հետ երեկվա այդ վայրահաճությունը, էլի դրա շոշափուկներն են, էլի, որ բոլոր տեղերում ինչքան կարողանում եք հարցակվեք Սիմի վրա, հարցակվեք իրավունք թերթի վրա, հարցակվեք ազգային պահպանողական գաղափարախոսության վրա, հա, իրանք էլ իրենց վառում են, իրենք էլ իրենց փթած, նեխած այդ միջուկը ներկայացնում են, դրեք եթե ուշադիրեք, այդ Պետրոսիկը որ ասում էր, տեսեք, նրանք ինչ որ անուններ է տալիս, հա, նրանք վերցրել են ձեզանից դրամաշնորներ եւ դրանից հետո նրան թույլ են տալիս նրանց հանդես գալ ազգային պահպանողական գաղափարախոսությունից, այսինքն ստացվում է, որ ով որ վերցրել է Սորոսից, ասենք գրանտ, հա, դրամաշնոր, այլևս իրավունք չունի խոսել ազգայինից, ազգային պահպանողականից, իրենք իրենց վառում են, որ իրենք հակազգային նպատակներով փողեր են բաժանում, եթե իրենք են դա ասում, այլ ամեն ինչ պարզ է, հա, իրենք այնքան են արդեն խճճվել, որ իրենք իրենց մատնում են, իրենք իրենց մատնում են, իրենց էությունն են ցույց տալիս, այս առումով իհարկե շատ անհանգստացնող է մի կողմից այդ հարցակումը իրավունք թերթի վրա, բայց մյուս կողմից գիտեք ինչ, նաև պատվաբեր է, որովհետև եթե հակառակորդը ազգային ուրեմն իր ձերին դեմ գնացող մի ուժը տեսնում է քո մեջ վտանգ, քո մեջ տեսնում է թշնամի, դա ուրեմն դու ճիշտ ճանապարհի վրա ես, այդ առումով հարված է կդիմանա իրավունքը եւ սիմկուսակցությունը, բայց ի վերջո հաղթանակը լինելու է մեր։ Իսկ որքանով կդիմանա ժողովուրդը, հա, արտակարգ դրությունն ավարտվում է, հիմա այլ մտնում ենք կարանտինային շրջան, այդ դիմակներից ձերբ ազատվել ոչ մի կերպ չի հաջողվում եւ ունենք
մի նոր իրավիճակ, որը ըստ էության չի տարբերվում նախկինից։ Նկատում եմ արտակարգ դրություն, հիմա կարանտինային շրջան, ինչ կասեք այս մասին։ Գիտեք, այս ամփորձ այս դեղնակտուց սորոսականների իշխանությունը ամեն ինչ է տապալել, ոչ միայն տապալել ազգային կյանքը, հա, այլ ոչ միայն կրթությունն է տապալել, տապալել առողջապահությունը։ Վերցրեք այս սարսափելի ծանր վիճակը, որը ձևավորվեց Հայաստանում, նրանց անգրագիտության, իսկ գուցե նաև միտումի հետևանքով։ Հա, ես չեմ բացառում միտումը, ես չեմ բացառում, որ Արսեն Թորոսյանի նման հակազգային երևույթը միտումնավոր գնացել է այդ դրան, չեմ բացառում։ Հակառակ դեպքում, եթե դա իր, ասենք, անգրագիտության կամ, չգիտեմ, անպատրաստվածության, բթության հետևանքը լիներ, նա պետք է արդեն վաղուց առնվազն հրաժարական տար կամ հեռացվեր պաշտոնից։ Բայց դրանից հետո նա մի բան էլ արձակուրդ է գնում, բանի, հատուկ դրության ժամանակ, ոնց կարելի է, որ նախարարը, որը պատասխանատու է հատուկ դրությունից դուրս գալու համար, կամ վարչապետը, կամ, չգիտեմ, դուրս գան, գնան արձակուրդ եւ իրենց համար հանգստան։ Քաղաքապետը, քաղաքապետ անվանել այդ ծաղրացուին, իհարկե, երևի սրբապղծություն կլինի, բայց բոլոր դեպքերում։ Այսինքն, տապալված է դա, տապալված է տնտեսությունը, տնտեսական ցուցանիշները խայտարակ վիճակում են, խայտարակ։ Տապալված է իրավական համակարգը, այն ինչ որ կատարվում է դատարանների հետ, հա, սահմանադրական դատարանի ըստ էության ոչնչացումը որպես ինստիտուտ, նա անգործունակ է այսօր սահմանադրական դատարանը, ով արեց, արեց Նիկոլը, ինչի համար, որպեսզի ուզուրպացնի իշխանությունը, ամբողջությամբ վերցնի իր ձեռքը։ Սա այս բոլոր վիճակներում, այո, ժողովուրդը կարող է եւ չդիմանալ, որովհետեւ տեսնում եք, արտագաղթը շատացել է պաշտոնական թվերով, ծնելությունը նվազել է, մահը շատացել է, նայեք, նախորդ տարվա համեմատ մոտ 2000 մարդ ավել է մահացել այս նույն ժամանակահատվածում, քան նախորդ տարի։ Ինչի՞, դրանցից մոտ 1000-ը կորոնավիրուս իրենց մեղքն է, որ Հայաստանը աշխարհում ամենավատ ցուցանիշներից մեկը ունի, եւ երկրորդը 1000 հոգի ավելացել են այլ հիվանդությունների պատճառով, որովհետեւ հիվանդանոցներում այլևս ի վիճակի չէին այլ հիվանդներին հետևել, կամ մարդիկ հիվանդները վախենում էին գնալ հիվանդանոց։ Եվ ստացվեց, որ մենք այս կես տարվա ընթացքում, 20 թվականի առաջին կես տարվա ընթացքում ունեցանք 2000, մոտ 2000 ավելի մահ, քան նախորդ տարի։ Ո՞վ պետք է պատասխանի այդ մահերի համար։ Այդպես որ, այո, կարող է ժողովուրդը եւ չդիմանալ, մանավանդ մեզ սպասում է ձմեռ, գները բարձրանում են, ամեն ինչի, մարդկանց բիզնեսները կործանվեցին, նույնպես էս կառավարության ապաշնոր քաղաքականության հետևանքով, եւ արդյունքում ստացվեց, որ բիզնեսները կործանվեցին, մարդիկ զրկվեցին աշխատանքից, աշխատատեղերը նվազեցին, աջակցություն, իրական աջակցություն գոյություն չունի։ Ես չեմ ճանաչում մարդկանց կամ կազմակերպություն, ովքեր ստացել են իրական աջակցություն առանց ծանոթ բարեկամ, խնամի, խառնելու եւ այլն, հա, կոռուպցիան կտրուկ աճը ունեցել բոլոր ասպարեզներում։ Այսինքն, այո, ժողովուրդը կարող չի դիմանալ։ Այս իրավիճակում քաղաքական տարբեր ուժեր փորձում են, հա, ելքեր գտնել հանրահավաքների տեսքով, օրակարգում ունենալով, սկսած նախարարների հրաժարականից մինչև Նիկոլ Փաշինյանի հրաժարական։ Հետաքրքիր է սիմկուսակցության եւ ձեր դիրքորոշումը, հա, ինչպիսին է։ Դուք եւս պահանջում եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, թե այլ օրակարգ ունեք։ Մենք հրաժարական կարող ենք պահանջել այն մարդուց, ովքեր ընտրված են օրենքով սահմանված կարգով։ Նիկոլը չի ընտրվել, Նիկոլը զավթել է իշխանությունը, յուրացրել է իշխանությունը։ Հետևաբար մեր կուսակցությունը ոչ թե պահանջում է հրաժարական, մեր կուսակցությունը պահանջում է վերականգնել երկրում սահմանադրական կարգը։ Խունտան, որը զավթել է իշխանությունը, պետք է հեռացվի։ Ոչ թե մենք պետք է դիմենք, խնդրենք նրանց, ասենք, հրաժարական տվեք կամ պահանջենք այդ հրաժարական, ոչ, նա պետք է հեռացվի։
Հետևաբար այսօր խոսքը ոչ թե այսօր մենք արդեն շատ վաղուց հայտարարել ենք, որ պետք է վերականգնել Հայաստանում սահմանադրական կարգը։ Սահմանադրական կարգը վերականգնելու առաջին քայլը պետք է լինի օրինական ազգային ժողովի վերականգնումը։ Օրինական ազգային ժողովը դա 6-րդ գումարման ազգային ժողովն է, որը ընտրվել է ազատ ընտրությունների արդյունքում, եւ դա ոչ թե ես եմ այդ գնահատականը տալիս, այլ այդ գնահատականը տվել են բոլոր միջազգային դիտորդական առաքելությունները, որոնք եղել են Հայաստանում։ Բոլոր եւ ԱՊՀ, եւ ԵԱՏՄ, եւ Եվրամիություն, եւ ցանկացած արեմտյան ուրեմն մնացած դիտորդական կազմակերպությունների եւ առաքելությունը բոլոր անխտիր ասել են, որ ընտրությունները 17 թվականի, այսինքն 6-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները եղել են օրինական եւ միջազգային ստանդարտներին համապատասխան։ Եվ որևէ մեկը չի ներկայացրել հակառակ տեսակետ կամ հակառակ փաստարկ։ Մինչև օրս այն Նիկոլենց ձեռը իշխանություն էր 2.5 տարի, որևէ միտեղ ներկայացվել է հակառակ փաստարկ։ Իսկ կենտրոնական դրական հանձնաժողովը նույն կազմով մնացել է, չէ՞։ Այո։ Եթե նույն կազմով մնացել է, բայց մնացած խոսակցությունները բլա բլա բլա, չի գիտեմ ինչ, սա կեղծ է, սա վատ է, սա լավ է, դրանք ոչ մի արժեք չունեն։ Դե նրանք ասում են, որ հեղափոխական արժեքներ որդեգրողները մնում են, հա, այսինքն նախկինում այլ կերպ են աշխատել, հիմա հանկարծ Տիգրան Մկոչյանը ստացվեց, որ արդար է։ Ուրեմն ես նորից եմ ասում, եթե կան ապացույցներ կեղծարարության մեջ, այնպիսի կեղծարարության, որը որ փոխել է ընտրությունների արդյունքները, կեղծարարություն կարող է մի 5 ձայն այսկողմ, 10 ձայն այսկողմ, այդպիսի կեղծարարության վերաբերյալ հայտարարություն փաստ չկա, եւ չկա նաեւ կենտրոնական դրական հանձնաժողովի վերաբերյալ այդպիսի դիրքորոշում, այն շարունակեց աշխատել ինչպես աշխատում էր նախկինում։ Հետևաբար 17 թվականի ընտրված ազգային ժողովը 6-րդ գումարման մինչ օրս հանդիսանում է միակ օրինական մարմինը, եւ այդ մարմինը պետք է, այդ մարմինի աշխատանքը պետք է վերականգնել։ Մենք ընդունել ենք օրենք, եթե հիշում եք, հոկտեմբերին, որով ազգային ժողովը այն դեպքում, եթե նրա աշխատանքին սպառնում են այնպիսի անհաղթահարելի հանգամանքներ, որ նա այլևս չի կարող բնականոն աշխատել, նա կարող է դադարեցնել իր աշխատանքը, մինչև այդ հանգամանքները վերանան։ Այդ օրենքը մենք ընդունել ենք, օրենքը ճանաչվել է սահմանադրական, ի դեպ, եւ այդ օրենքը այսօր գործում է։ Այո, հոկտեմբեր ամսից, երբ որ Նիկոլը իր մի քանի հազար բայվիկներով հարցակվեցին ազգային ժողովի վրա, ազգային ժողովը չկարողացավ բնականոն աշխատանքը շարունակել եւ ընդհատեց աշխատանքը, բայց այսօր պետք է այդ աշխատանքը սկսե վերականգնել։ Եվ ես գտնում եմ, որ ազգային ժողովում կային 12 կուսակցություններ, այդ թվում մեր կուսակցությունը, ազգային միաբանություն կուսակցությունը, հանրապետականը, քրիստոնյա դեմոկրատականը, բարգավաճ Հայաստանը, Լուսավոր Հայաստանը, Ալյանսը եւ այլ 12 կուսակցություններ։ Այսօր կարծում եմ ժամանակն է եւ ժամանակի պահանջն է դա, որ այդ կուսակցությունները ստեղծեն 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների վերականգնման խորհուրդ։ Յուրաքանչյուր կուսակցությունից 1 կամ 2 ներկայացուցիչ ստեղծվի այդ խորհուրդը, վերականգնվի 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքները, եւ այնուհետեւ ազգային ժողովը արդեն ստեղծի ժամանակավոր կառավարություն, եւ ժամանակավոր կառավարությունը ստեղծի պայմաններ նոր, հասկանալի որ այս վիճակում երկար շարունակել չի կարող նաեւ 6-րդ գումարման ազգային ժողովը, խառնաշփոթ իրավիճակ է, պետք է ստեղծել նոր ազգային ժողովի արտահերթ ընտրությունների հնարավորություն եւ անցկացնել դրանք, որից հետո իշխանությունը եւ ընդհանրապես երկրում իրավիճակը վերադարձնել սահմանադրական
կարգի հոնի մեջ, այդ թվում վերականգնելու սահմանադրական դատարանի ոչնչացված իրավունքը։ Պաստորեն առաջարկում եք միասնական ճակատ ձևավորել ոչ թե փողոցում, այլ իրավական դաշտում։ Փողոց է, փողոց, ցանկացած մարդ, ցանկացած ուժ կարող է եւ երիւի պետք է ասի իր խոսքը փողոցում, բայց փողոցի վերջնական գործողությունը, ինչպես Նիկոլի ժամանակ, մնում է փողոցային։ Պետք է փողոցային գործողությունները զուգակցվեն իրավական, օրինական, սահմանադրական դաշտում վերականգնվող գործընթացներով։ Եվ իհարկե մենք այն բոլոր ուժերին, ովքեր այսօր պահանջում են Նիկոլի հրաժարականը, այսինքն պահանջում են սահմանադրական կարգի վերականգնումը, մենք նրանց հետ ենք, մենք նրանց կողքին ենք, ավելին երևի թե մենք այն ուժն էինք, որ այս 2.5 տարվա մեջ այդ շատերը նոր են սկսում պահանջել, մենք այն ուժն էինք, որը որ պահանջում էր դա սկսած մայիսի, չգիտեմ երբ այսպես կոչված ընտրվեց Նիկոլը, մայիսի 1-ներ, 8-ներ եւ այլ, այդ օրվանից ապրիլից էինք պահանջում պահպանել սահմանադրական կարգը եւ այս խունտային հեռացնել իշխանությունից։ Այդպես որ այդ գործողությունները մեր քաղաքական, սիմի քաղաքական պատկերացումների եւ քաղաքական ուղղվածության մեջ ամբողջությամբ տեղավորվում են եւ մենք աջակցում ենք նրանց, ինչ վերաբերում է իրավական դաշտը, ապա ես էլ եմ ասում, ես այսօր հնչեցնում եմ կոչ այդ բոլոր 12 կուսակցություններին, ովքեր եղել են 6-րդ գումարման մեջ, ստեղծել ազգային ժողովի, 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների վերականգնման խորհուրդ։ Այս մեր քաղաքական առաջարկությունը, կարծում եմ, նաև արձագանք կունենա մեր այլ կուսակցությունների, գործընկեր կուսակցությունների մոտ, ում հետ մենք շատ նորմալ աշխատել ենք 6-րդ գումարման ընթացքում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Կեսել եմ, շնորհակալ եմ։